Կարապետյան դուք մոտավորապես մեջները դրական գնահատեցիք Թուրքիայի հետ առևտրաշրջանառությունը, արդյոք դրանք կարող գնահատում նաև Ադրբեջանից այստեղ Հայաստաններում ուտվող բենզինը, ռուսական գազավական ցողենը եւ ձեր իշխանության գալու Ադրբեջանի հետ արդյոք առևտուր լինելու է շարունակվելու է թե ոչ եւ մեկ հատ որ ընկերներիցս մեկտեղ խնդրել ձեզ թուխանց հետ կապված բեռնատարների վարորդների Ռուսաստանի Դաշնություն արտահանման հետ կապված ասում է լավսովերին վրացական անցակետերում բավականին քաշքշուկներ են լինում նաև գումարային որոշակի այսպես ասած խաղեր են չակերտավոր ասած լինում այս հարցերի լուծումը ինչպես է պատկերացնում։ Շնորհակալություն։ Երկիրը ունենում է երկրի վարչապետ եւ էկոնոմիկայի նախարար, ոչ միայն նրա համար, որ նստեն եւ տեղում հրամաններ արձակեն իրենց ենթականերին, այլ գնան եւ բանակցեն հարևան երկրների հետ լավ ռեժիմներով։ Շատ կարևոր է երկրի վարչապետի որպես տնտեսական բանակցող ով լինելը։ Եթե երկրի վարչապետը ճիշտ հնարավորություն ունենա բանակցի հարևան երկրների հետ, տնտեսական խոչընդոտներ Հայաստանի համար չի լինելու։ Եթե երկրի վարչապետը հնարավորություն ունենա ու կարողանա, իսկ դուք վստահ եք, որ մեր առաջնորդը դա կարողանալու է ճիշտ պայմանավորվել մեր հարևան եւ բարեկամ Վրաստանի հետ, մեր մյուս հարևանների հետ, ում հետ այսօր ունենք լավ հարաբերություններ, կարող եք վստահեցնել ձեր ընկերոջը, որ այդպիսի խնդիր չի լինելու, բայց հավելյալ անցակետերում է հայկական ապրանքը ունենալու է ավելի արագ անցնելու հնարավորություն, քանի որ պայմանավորվել մենք գիտենք, պայմանավորվել բանակցել, ինձ թվում է բոլորը կարող են վստահ լինել, որ այդ ձևաչափով, տնտեսական բանակցությունների ձևաչափով Սամվել Կարապետյանից լավ բանակցող եւ պայմանավորվող հնարավոր է Հայաստանում այս պահին չլինի։ Ադրբեջանի հետ կապված առևտուրը մի քիչ մտավախություն կա, որը ես արտահայտել եմ։ Նավթի գնումը, բենզինի գնումը պետք է լինի մաս ավելի լայն, ավելի շրջանակային պայմանավորվածության հայ-ադրբեջանական տնտեսական եւ մյուս հարաբերությունների կարգավորման։ Մենք մեր հարաբերությունները ոչ միայն տնտեսական, մենք ունենք առաջնային գերիների հարց, առաջնային մեր հայրենիքի այն մարդկանց, ովքեր ցանկանում են վերադառնալ իրենց հայրենիք, իրենց անվտանգության մասը, հասկանում եք ում մասին է խոսքը։ Կան հարցեր Ադրբեջանի հետ։ Նավթը, գազը հնարավոր է իրար հետ աշխատել միայն այն պարագայում, եթե հայկական ապրանքներ գնալու է Ադրբեջան։ Իրենք կառնեն մեր ապրանքը նույն քանակությամբ։ Եթե կառնեն, ուրախությամբ կարելի է այո, ինչը։ Ուրեմն անդրադառնամ այդ ցանկին։ Ցանկի մեջ նշվում էր գյուղմթերք։ Հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանը տարածաշրջանի ամենաէժան գյուղմթերք արտադրող երկրներից է։ Գազը շատ համարյա անվճար է այդ երկրում, երկու անգամ էժան է։ Երկրորդը Ադրբեջանը իմիջելով ֆոլգա, ալյումինի ֆոլգա են առաջարկում, կա իմիջելով Սումգայիթի գործարան ալյումինի, որը զբաղվում է ալյումինի ֆոլգայի այս պահին ալյումինի ֆոլգայի արտադրության պլանավորմամբ, իմիջելով հայտարարել են իրենք։ Ադրբեջանը ալյումին արտադրող մեծ երկիր է, իսկ մեր արտադրողականությունը Արմենիայում այսօրվանից կարահաճի մոտապես մաքսիմում 5-10 միլիոն դոլարի, մաքսիմում։ Երրորդ էլ ինչ էինք արտահանում, էլ ինչ էին ասել։ Կոնյակի հումք, ոչ թե կոնյակ, իսկ ինչ է դա նշանակում, որ դուք հումքը վաճառում ես հարևան երկրին, իսկ նա այդ հումքով հնարավորություն է ստանում Աղդամում օրինակ, գիտեք որ այնտեղ ժամանակին եղել է կոնյակի գործարան, Աղդամում լցնել կոնյակ։ Հայաստանի այն ինչ որ իրենք առաջարկել են, դա տնտեսական առումով ինքնաժեքերի ցիկլին շտիրապետող մարդը միայն կարող է հավատալ, որ Ադրբեջանը մեզանից առնելու է գյուղմթերք, ասենք լոլիկը առնելու Ադրբեջանը Հայաստանից, ամբողջ տարածաշրջանը Ադրբեջանն է մատակարարում, կամ ընտանիք կենթանիներ